Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, տաղավարում այսօր զրուցելու եմ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր, ինչպես նաև Ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի և երիտասարդության մշտական հարցերի հանձնաժողովի անդամ Լիլիթ Գալստյանի հետ։ Շնորհակալ եմ, Տիկին Գալստյան, հրավերն ընդունելու համար։ Տիկին Գալստյան, այսօր սեպտեմբերի 1-ն է, գիտելիքի օրը, շնորհավորելով բոլորի նորվա կապակցությամբ, այնուամենայնիվ մի տխուր արձանագրումով պետք է սկսեմ մեր հաղորդումը։ Այս սեպտեմբերի 1-ը փաստորեն դարձավ 30-ամյա Հայաստանի պատմության մեջ այն սեպտեմբերի 1-ը, երբ հայկական հողի վրա 9000 քառակուսի կիլոմետրի վրա տեղակայված 107 հանրակրթական դպրոց և 19 նախակրթական հաստատություն մեր հայրենիները չեն կարողանալու այցելել, որովհետև պատերազմի ավարտից հետո դրանք հանձնվել են Ադրբեջանին, հա։ Հետևաբար ինչպես ենք այս տարին նշում մեզ համար, ինչպիսի սեպտեմբերի 1 ունենք հիմա։ Շնորհակալություն հրավերի համար, ես էլ եմ միանում սեպտեմբերի 1-ին ուղված կամ սեպտեմբերի 1-ով պայմանավորված շնորհավորանքին, որտեղ այնուամենայնիվ այսօր մի քանի տասնյակ հազար թե առաջին դասարանցիներ, թե ուսանողներ, թե դպրոցականներ և ակադեմիական շրջանակներ մտել են կրթական հաստատություններ և մեզ հայերիս համար ավանդաբար բացառիկ նշանակություն է ունեցել կրթությունը, դպրոցը, ուսուցիչը և շնորհավորում եմ այդ տոնի առթով, լույսի, գիտելիքի օր, բայց ըստ էության մեր հոգիներում, մեր մտածումներում, մեր հեռանկարում ոչ լույսի և ոչ էլ անկեղծ ասած գիտելիքի մասին խոսելու առանձնապես ոչ տրամադրություն կա և ոչ էլ համատեքստն է այսպիսին, մանավանդ ձեր տխուր փաստերին, որ ասացիք, ես նաև մեկ ավելացնեմ, որ այսօր քիչ առաջ նորից լրահոսում հանդիպեցի հերթական հաղորդագրությունը պաշտպանության նախարարության երասխոմ հրաձգության արդյունքում մենք դարձյալ զոհ ունենք։ Եվ այս միջավայրում, երբ որ շուտով կլրանա արդեն 4-րդ ամիսը, սեպտեմբերի 12-ին կլրանա 4-րդ ամիսը, ինչ ադրբեջանական զորամիավորումները հատել են Հայաստանի պետական սահմանը, և ըստ էության խախտելով Հայաստանի ինքնիշխանությունը, մենք ունենք կորսված պետականության մի միջավայրում, մենք խոսում ենք այսօր կրթության մասին, պիտի խոսենք կրթության մասին։ Իհարկե բացառիկորեն կարևորելով կրթության դերը ցանկացած պետության մեջ, պետականաշինության մեջ, երկիր կառուցելու մեջ, որևէ ժողովրդի կամ հավաքականության ապագայի մեջ, բայց այսօր հայտնվել ենք այն վիճակում, երբ որ մեր ներկա քաղաքական մեծամասնությունը, Հայաստանի իշխանությունները, որոնք այսպես ֆորմալ իշխանություններ են, որոնք բայց բոլորովին էլ մեր ինքնիշխանությամբ մտահոգ չեն, մեզ Հայաստանի Հանրապետությանը հանգեցրել են այս իրավիճակին, երբ որ արդեն ասացիք, թե քանի դպրոցներ են կորցրել, դուք հոգևոր կորուստների շատ փոքր բաղադրիչի մասին խոսեցիք, Արցախի 75%-ի կորուստի հետ մենք ահռելի մշակութային ժառանգություն ենք կորցրել, որոնց այսպես անձնագրավորման պարագայում մոտ 20,000 նմուշների մասին է խոսքը, մեծ մշակութային ժառանգությունների հսկայական ժառանգությունից մինչև ոչ նյութական մշակութային ժառանգությունը, դրանք բոլորը մեր ինքնության, մեր պետականության, մեր տեսակի, մեր պատմական այսպես ժառանգության կորուստներն են և նաև դպրոցը կրթական հաստատությունները, որ ասացիք, ես էլ չեմ խոսում մարդկային կորուստների մասին, և գիտեք, այս ամենի հետ կարելի էր ինչ-որ ձևով հաշտվել, եթե դու իմանայիր կամ զգայիր, որ դու ունես իշխանություն, որը գիտակցում է իր քաղաքական մեղքի բաժինը, ինչու եղավ, որ մենք ունենք այսօր այս վիճակին հանգեցինք, բայց մի կողմից մենք իրավիճակի ոչ քաղաքական պատասխանատվության, ոչ մեղքի գիտակցում կա, ես հիշում եմ օրերս, երբ որ խորհրդարանում խոսում եք կառավարության ծրագրի քննարկման ժամանակ, մեջս այսպես միշտ գրողը կամ նախադասությունը արթուն է և ասեցի Երանի ձեզ, որովհետև դուք մեղքի գիտակցում և պատասխանատվության գիտակցում չունեք, գիտեք, դա ավելի դաժան է, որովհետև մարդի կամ քաղաքական ուժ, որը չունի մեղքի և պատասխանատվության գիտակցում, դրանց հետ մեր ներկան այսքան անորոշ, այսքան պարտված, զգետնված և նրանք հավակնում են նաև մեզ տանել դեպի ապագա։ Եվ այս ցավը, այս գիտակցումը, պետականության կորուստների շարանը, ես չի ուզենա, որ մեր հասարակությանը այսպես բացասական ազդակներ, միայն բացասական ազդակներ հաղորդել, չի ուզենա, բայց ես ինքս բուհում դասավանդող դասախոս եմ, բուհի տարիներ շարունակ, կրթության մշակույթի հետ կապ ունեցող մեկը, և առավոտյան արթնացա հենց այդ զգացումով, մի կողմից սեպտեմբերի 1-ը
այսպես մեր սիմվոլներով, չէ, ժապավեններով երեխաներ, խողանջող զանգ, լույսի, հեռանկարի, ապագայի, կենսախնդության մթնոլորտ, բայց այսօր տեսնում ես, որ մեր պատերազմը ոչ միայն չի ավարտվել, այլ մեր պարտություններն են շարունակվում։ Գալով իշխանության պատասխանատվության զգացողության, այստեղ պետք է մեջբերեմ Նիկոլ Փաշինյանի շնորհավորական ուղերձից մեկ հատված, Փաշինյան ուղերձ էր հղել օրվա կապակցությամբ, որում ասված էր, որ Հայաստանի վերափոխման միջև 2050 թվականի ռազմավարության մեջ մեր ռազմավարական նպատակ ենք հռչակել կրթությունն ազգային ապրելակերպ դարձնելը և հիմնավորել ենք, թե ինչու։ Ինչու, որովհետև կրթությունն այն միակ գործիքը, որով մարդը ճանաչում է իր խնդիրները, գտնում դրանց լուծումները։ Տիկին Գալստյան, Փաշինյանի ուղերձում մեկ բառ անգամ չկար Փաշինյանի իշխանության գործողությունների հետևանքով իրենց բնակավայրում կրթվելու իրավունքից զրկված արցախցիների մասին։ Ինչու, արդյոք այստեղ մենք գործ ունենք պատասխանատվության բացակայության հետ, թե այլ բանի հետ, ինչու չկար։ Գիտեք, ոչ մի պատասխանատվության, շատ շատ տեղին դիտարկում էր, ես կարծում էի, անկեղծ ասած, ծանոթ չեմ այդ ուղերձին, բայց օրերս ազգային ժողովում ներկայացվեց Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիր առաջկա 5 տարիների, այո, 21-26 թվականների ծրագիրը, եւ այդտեղ այսպես մի, ինչ ասեմ, դառը կսկիտով արձանագրեցինք, որ Արցախի Հանրապետություն արտահայտությունը իսկ չկար։ Սա մի իշխանություն էր կամ քաղաքական ուժ էր, որը ոչ մի պատասխանատվություն չունի, բայց գիտեք, սրանք պատահական բաներ չեն։ Ես գնալով համոզվում եմ, երբ որ այս մանդրակերտը միացնում եմ վարքագծի, արդյունքների, պարտության, 3 տարվա գործողությունների եւ դրանից անդին այն բոլոր կառույցային եւ գաղափարական, գաղափարախոսական մեդիադաշտում են արշավը, որ Հայաստանում կատարվել էր ոչնչացման, կազմակերպման, սրանք բոլորովին էլ պատահական բաներ չէին եւ իշխանության էր եկել մի քաղաքական ուժ, որը մի կողմից այո, դգիտությամբ, անպատասխանատվությամբ, ծրագրերի բացակայության պատճառով նաեւ ամբարտավան մեծամտության պատճառով, բայց նաեւ իմացիալ երկիրը տարան պարտության, որովհետեւ դուք եք ինձ նման հիշում, թե ինչպես նրանք եկան իշխանության եւ երկրորդ օրը սկսեցին խաղաղության կեղծ քարոզները, խաղաղության դիսկուրսը, մինչեւ հիմա շարունակում են անարժանապատիվ նվաստացված, նսեմացված։ Այսօր գիտեք, բոլոր ազգերի պատմությունների մեջ թե պատերազմներ կան, նաև պարտություններ կան, այդպես չի լինում, որ շարունակ կորագիծը հաղթանակների կորագիծ է, բայց նրանք նաև հայ ժողովրդի մեջ սպանում են հնարավոր հաղթանակների եւ ապագա ունենալու հեռանկարը, եւ այսօր ամբողջ քաղաքական վարքագիծը նրանց ուղղված է անխուսափելի, այսպես, խաղաղության, բայց ես այդ խաղաղության անունը կդնեի պարտության նվաստացման Թուրքիայից դրական ազդակների։ Այս նույն Փաշինյանը խոսում է Թուրքիայից ստացող դրական ազդակների մասին, եւ օրերս մեր որոտան եւ առաջադուր համայնքները թուրքական անուններով կոչեց, որ ես գարշանքով չեմ ուզում կրկնեմ դա։ Այս ամենը խոսում է մի բանի մասին, որ սրանք եկել էին իշխանության հանձնառությամբ ծախելու մեր ազգային, դավաճանելու մեր ազգային շահերին։ Չունի Փաշինյանը ասելիք իր որոշումների ու գործողությունների հետևանքով հայրենազրկված արցախցիներին։ Եթե նա ունենար ասելիք առաջին անգամ Արցախի ազատագրումից հետո, առաջին անգամ Արցախի անկախության տոնին Հայաստանից պետակ պատվիրակուտ, առաջին դեմքի մակարդակով, նաև գիտեմ, որ ազգային ժողովի նախագահն էլ չի գնալու, չեն գնալու։ Սա խոսում է մի բանի մասին, որ նրանք եկել են իրենց ձեռքերը լվանալու Արցախի հիմնախնդրից, նրանք եկել են այսպես լուծելու Արցախի, այս պատկերացումների, այս արժեքների այսպես շրջագծում լուծելու այդ խնդիրը։ Եվ գիտեք, սրանք բոլորովին պատահական բաներ չեն։ Իրենց 3 տարվա ողջ վարքագիծը, պետական ինստիտուտների կազմակերպման վարքագիծը պետության կոլապսի, Հայաստանի նվաստացման այսպես ծրագրին էր ծառայում։ Եվ գիտեք, օրեր առաջ Էրդողան այնտեղից Թուրքիայից շարունակում է խոսել առանց նախապայմանների, չգիտեմ, ինչ մեր այսքան անարժանապատիվ, այսքան նսեմացում, այսքան ոտնահարում, մենք եւս ցեղասպանությունից հետո չենք ունեցել։ Գալով Փաշինյանի դե յուրե արձակուրդում գտնվելուն, հա, սեպտեմբերի 2-ը Արցախի անկախության տոնն է, Փաշինյանը օգոստոսի 31-ից մինչ սեպտեմբերի 3-ը լինելու է արձակուրդում։ Օրինակ, երեք մեր եթերում էր
պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Հայկ Մամիջանյան, ասաց, որ ճողոպրելու հեշտ տարբերակ է այդ օր Արցախում չգտնվելու։ Գիտեք, կարելի Արցախում լինել եւ Արցախում էլ լինել, դրանք միմյանց չեն խանգարում, բայց Նիկոլ տհաճությունն եմ այդ անունը ասելու, բայց նա առաջին իսկ օրվանից եկավ ամեն ինչ անելու, կազմակերպելու այն մենք ինչ ունենք, մեր ժառանգությունը, մեր պետությունը, մեր հերոսներին նվաստացնելը, նսեմացնելը։ Գիտեք, այս ոչինչ այստեղ պատահական չի կատարում, երբ որ առաջին իսկ օրից նա Արցախում սկսեց հակառակորդներ եւ թշնամիներ փնտրել։ Հիշում եք, իր առաջին այցը Արցախ եւ այնտեղ ասեց ներքին թշնամու որսի մասին հայտարարեց։ Հետագայում, որովհետեւ նա այսպես մեր արտաքին հակառակորդից ու թշնամուց նվաստացված եւ ստորացված է, եւ արտաքին քաղաքական բոլոր հարթակներում ծուրվզով է մնալու մեր պատմական հիշողության մեջ, հիշում եք Ալիևի հետ այդ բոլոր զուգորդումները, հիշում եք նրա դիվանագիտական երկխոսությունները, միջազգային հարթակներում նրա նվաստացած այդ կաղ անգլերենից մինչև կարելի նաև խոսել սեփական պետական լեզվով, բայց ոչ մի խոսքը, բան, այդ կատաղի անգլերենից անգլերենին է վերաբերում, այլ սեփական շահերը ներկայացնելու խոսույթին եւ շահերը պաշտպանելու պատրաստակամությանը, քաղաքական եւ դիվանագիտական, այսպես տգիտության հետ շարունակ մենք բախվել ենք եւ ըստ էության իրենք ձեռքերը լվացել են Արցախից, իսկ սա այն քաղաքական ուժն էր, որը 3 տարի միայն ստով է կերակրել հայ ժողովրդին։ Այ կառավարության ծրագրին անդրադառնամ, այնտեղ կա, որ այդ կառավար, այսպես հենց առաջաբանում նշվում է, որ կառավարության ծրագիրը հենված է Հայաստանի վերափոխման ռազմավարության 2050 թվականի ռազմավարության վրա եւ նաեւ ԿՊ ծրագրի վրա, բայց այդտեղ մենք բոլորովին ամբողջովին 180 աստիճանով նոր քաղաքական իրականության մեջ ենք ապրում, երբ որ չկա Արցախ, երբ որ Հայաստանի անվտանգությունը վնասված է, դուք ո՞նց եք հղում անում մի փաստաթղթի, իդեպ այդ փաստաթղթը, որը ակտուալ չի, ժամանակավրեպ է, որտեղ որից հետո իդեպ պատերազմը սկսելուց ընդամենը մի քանի օր առաջ, հիշում ենք ինչպես էր Փաշինյանը Մատենադարանը եւ այնտեղ մենք հայտնում, այո, զզվանքով իհարկե կարող եմ դա հիշել, որովհետեւ այդ բոլոր կեղծ խոստումները, այնտեղ նույնիսկ այսպեսի նախադասություններ կար հասնել նրան, որ բոլոր պետությունների ղեկավարները Հայաստանի նկատմամբ հիացմունքով եւ համաշխարհային հանրույթը հարգանքով եւ ակնածանքով, այնտեղ նաեւ Արցախի Հանրապետության անկախության, միջազգային ճանաչման եւ ինքնորոշման իրավունքի անբեկանելիության մասին խոստումներ եւ այլն կային։ Եվ որովհետեւ նա 3 տարի հայ ժողովրդին մոլորեցրել է, ստով խաբել է, չարացրել, դառնացրել եւ այդ ատելության եւ անցյալի հրեշայնացման մեջ ես շատ եմ սիրում ասել, որ նրանք օճառի ջրի հետ երեխային էլ թափեցին, եկան մեկ այլ խոստումներով եւ հայ ժողովրդին մատուցեցին բոլորովին այլ պատկեր։ Բայց գիտեք, մի բանում պիտի համաձայնել, որ նա եւ իր քաղաքական թիմը վիրտուոզորեն տիրապետում են քաղաքական մանիպուլյացիաների, դեմագոգիայի, երեսպաշտության, զանգվածային լրատվամիջոցների բերանը փակելու, նաեւ սեփական, այսպես լրատվամիջոցներով կեղծ տեղեկատվությամբ եւ հասարակությունը մոլորեցնելու վիրտուոզ բան։ Քանի որ այս իշխանությունը մեծամասամբ վերարտադրվել է, մենք աչքի առաջ ունենք նրանց արդեն վարած քաղաքական գործունեության 3 տարին, հաշվի առնելով անցյալի այդ 3 տարին, ինչ կարող ենք ասել, երբ Փաշինյանն ասում է, որ կրթությունն ազգային ապրելակերպ ենք դարձնելու, հիմա նրանց այդ գործունեության նախորդող 3 տարին արդյոք դրան միտված տարիներ են եղել, այն չափորոշիչները, որ նրանք ընդունել են, բուհերի ղեկավարության ընտրության հարցում այն օրենսդրական փոփոխությունները, որոնք վերեցին, գիտենք, վիճարկվեց նաև սահմանադրական դատարան, արդյոք այս ամենը միտված էր կրթությունն ազգային ապրելակերպ դարձնելու։ Բացարձակապես ոչ, որովհետև երբ որ դու ուզում ես ազգին ոչնչացնել, ապա ոգեգնացնել, ազգի ողնաշարը խաթարել, առաջինը սկսում ես կրթությունից եւ մշակույթից։ Սրանք եկան եւ այսպես գենետիկ, այսպես ողնուղեղային ատելություն ունեին այն ամենի նկատմամբ, ինչը ազգային էր, եւ բացարձակապես պատահական չէր իրենց վարքագծում մշակույթի կրթության գիտության այդ մշակույթի նախարարության լուծարումը եւ կրթության օպտիմալացման անվանտակ։ Այս 3 տարիների ընթացքում մշակույթին տրված պետական բյուջեից միջոցները 0.7% է եղել, որը երբեք նախորդների իրենց կողմից այդպես քարկոծված նախորդների ժամանակ երբեք այդպեսի աղետալի պատկեր մենք չենք ունեցել։ Մշակույթի նախարարությունը, ճիշտ է, բոլոր ժամանակներում էլ մեկը ես շատ եմ քննադատել
Եվ կարևորելով մշակույթի դերակատարությունը մեր ինքնության, ազգային պետականության կառուցման գործում քննադատել ենք, որ լավ կլիներ, որ պետական բյուջեի մշակույթին տրվող հատկացումը այսպես ներառվի։ Հիմա մի աղետալի վիճակ է եւ 20 տարիների ընթացքում բոլոր այն ինստիտուցիոնալ մեխանիզմները, որոնք ներդրվել էին մշակույթի նախարարության կողմից, դրանք պետական ծրագրերն էին, հովանավորչական ծրագրերն էին, աջակցության ծրագրերը։ Մշակույթի նախարարությունում այն մնացորդածը, որ մնացել է մշակույթի ոլորտի կառավարչական, այնտեղ աշխատավարձ է ստանում եւ նույնիսկ ես առիթայում ունեցել նաեւ նրանց հետ շփվել անձնական այսպես մի ծրագրով, նույնիսկ տպավորություն թե այնտեղ արգելված է մտածելը, որովհետեւ կամ երբ որ երկու հսկայական ոլորտներ ինչպես կրթություն են եւ մշակույթը չունեն զարգացման ռազմավարություն եւ հայեցակարգեր, գալիս են նախարարները, ովքեր իրենց նեղ այս նեղ մտապատկերի եւ պատկերացումների շրջանակում կամայական լուծումներ են տալիս երկու ոլորտներին, իհարկե մշակույթը սարսափելիորեն ոտնահարված է այսօր։ Եվ ես վստահ եմ, շարունակ այդ մասին ասում եմ, սրանք պատահական բաներ չեն։ Այն ամենը, ինչը պիտի սնուցեր մեր ինքնությունը, մեր ազգային տեսակը, մեր պատմական հիշողությունը, մեր պահանջատիրությունը, նրանք ուղղակի մեզ այսպես ողնաշարից խփելու քաղաքական գործիքներ էին եւ այդ մանրակերտը, երբ որ դու գումարում ես, հասկանում ես, որ ոչինչ պատահական չի կատարվել։ Եվ եթե այսօր մշակույթի մեջ ինչ որ փոքրիկ այսպես ստորակետային բաներ են կատարվում, այս ավելի շատ ժամանակակից արվեստի տակ դուք տեսակ այդ մետրոյի վերջին մշակութային չգիտեմ հայտարակ դրսևորումները, հեփենինգներ կամ չգիտեմ ինչ որ ակցիաներ, նույնը վերաբերում է նաև կրթության համակարգին, հայտարակ ամայակ նույնը կրթության համակարգը, որը ըստ էության չունի ռազմավարություն, մենք կրթության ռազմավարություն չունենք, իսկ կրթության։ Հետևաբար հիմա մենք չենք կարող խոսել ազգային ապրելակերպ դարձնելու։ Ինչ ազգային ապրելակերպ, կրթության ծրագրում, ես երբ որ ուսումնասիրում եմ կառավարության ծրագիրը, թե կրթություն եւ թե մշակույթ բաժիններում ազգային բառը գործածված չի, ես կարդացի չկա։ Եվ երբ որ դպրոցը, ինչ դպրոցի մասին է խոսքը, ազգային դպրոցի քո հայեցակարգը ո՞րն է, ինչ մարդ ես կրթում, ով է քո քաղաքացին, քո երկիրը ո՞ր է գնում, որտեղ է ստանում, որտեղ են ստանում եւ ինչ բովանդակություն է տալու դու։ Ես հասկանում եմ, որ մանավանդ փոքր ազգերի համար ինքնության բովանդակությունը որքան կարեւոր է, այո, եւ միևնույն ժամանակ համաշխարհային մրցունակությունն է կարեւոր, բայց նրանք եկել են ինքնությունը, մեր ինքնությունը ոչնչացնելու։ Գալով կառավարության ծրագրի կրթության բաժնին, ես էսպիսի կետեր կարդացի այնտեղ, որ այս կառավարությունը խոստանում է մինչև 2026 թվականը, օրինակ, կառուցել, հիմնանորոգել, վերանորոգել առնվազն 300 դպրոց, ապահովել ամբողջական գույքով 1400 լաբորատորիա, 1400 լաբորատորիա, փոխել, ներդնել նոր դասագրքեր, նոր ուսումնական մեթոդներ, նոր չափորոշիչների համաձայն, բարելավել մեդիագրագիտության մակարդակը, զարգացնել օտար լեզուների, մասնավորապես ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն եւ տարածաշրջանային լեզուների ուսուցումը։ Այո, շատ խոստումները շատ են, բայց որևէ չափելի ցուցանիշ, թե իրենք ինչ կերպ են դրան հասնելու, չկա։ Եվ հիմա որքան պետք է օրինակ ներդնել գումար մարդկային ռեսուրսի զարգացման վրա, որպեսզի նրանք այս պետքերը կարողանան իրականություն դարձնել, չկա, հետևաբար չի ստացվում, որ ունենք ծրագիր ուղղակի կենացների մակարդակով։ Այդ կենացների մակարդակը, ես ասեմ, որ այս ծրագրին բոլորովին չհավատալու, բոլոր հիմքերը ունենք, ինչպես ես, դուք եւ հասարակությունը, որովհետեւ իրենց բոլոր նախորդ ծրագրերը, ինչպես ասացինք, հայեցակարգերը, վերականգնման, վերափոխման ռազմավարությունը, ԿՊ ծրագիրը եւ այլն, թղթի վրա նրանք ուրիշ Հայաստան են պատկերացնում եւ ինչպես Արցախի անկախության ճանաչում եւ այլն, բայց իրականությունը բոլորովին այլ է։ Եվ այս նույն ծրագիրը այսպես դատարկ նախադասությունների բույլ կշարունակի մնալ, որովհետև ամենակարևորը չի կարող ծրագիրը չհենվել այդ ոլորտի, նկատի ունեմ կոնկրետ մշակույթի կամ կրթության ոլորտների արժևորման, գնահատման, վերլուծություն մենք չունենք։ Ինչու ես որոշել 300 Եվ ոչ այսքան։ Ինչու 1400 լաբորատորիա, որովհետև մենք գիտենք այն հրաշալի արմատ լաբորատորիաները, որ Հայաստանի տարբեր համայնքներում մենք ունենք։ Այսինքն ոլորտի մասին խոսվում է, կեն ինչպես դուք ասացիք, կենացների եւ անչափելի այսպես բարակույտով, սոսկ բարակույտով, որովհետև դրանց տակ չկա վերլուծություն, արժևորում,
ռազմավարություն, զարգացման ծրագրեր։ Այսինքն հատուկ չեն դրվում չափման միավորները, որպեսզի դա չկարողանանք ասել։ Ես ինչ մի բան ասեմ, նրանք երբ որ 2018-ին եկան իշխանության, կրթության նախարարությունը ուներ թե իր մշակած չափորոշիչները, որտեղ կրթությունը հարատև զարգացող ընթացք եւ բնական է, որ պիտի ժամանակին համահունչ թե դասագրքեր ունենանք եւ թե չափորոշիչները, այդ քարացած վիճակ չի կարող լինել, բայց նրանք թե չափորոշիչները մերժեցին եւ թե ծրագիրը, իսկ կրթությունը եւ մշակույթային ոլորտներն որոնց ռազմավարական ծրագրեր ունենալու անհրաժեշտությունը նաև ամրագրված է Հայաստանի Հանրապետության օրենքներով։ Մեկը մշակ, դա օրենքի պահանջ է։ Տիկին Գալստյան, այստեղ բայց պետք է նաև նկատի ունենանք, որ դա նոր երևույթ չէ, հա, երբ ամեն եկող նախարար իր ծրագիրն է բերում 5 տարով, երբ մենք ասում ենք կրթության ռազմավարություն, տևական օրինակ 10-20 տարվա ռազմավարություն մենք ունենք, սկսած Աշոտ Բլեյանի ժամանակներից, հա, ունեցել ենք 30 տարվա ռազմավարություն։ 30 տարվա չէ, բայց հնգամիա, ներողություն, հնգամիա ծրագրեր մենք ունեցել ենք, Լևոն Մկրտչյանի ժամանակ, որտեղ ես վաղուց եմ այս ոլորտում, ոլորտով հետաքրքրված կամ աշխատում կամ, բայց հնգամիա է, պետք է ավելի երկար։ Գիտեք, կարող ենք ժամկետով, կարող ենք երկար 30 տարվա ռազմավարություն ունենալ, բայց զարգացման հնգամիա ծրագրեր ունենանք։ Եվ ուրեմն, տեսեք, մենք խոսեցինք կրթության ծրագրի մասին, անշուշտ կրթության ոլորտում, այսպես անգլերեն բառով ասեմ, update անելու բավական խնդիրներ կան, թե անդրակրթության, թե ավակ, այսինքն նկատի ունեմ, թե ավակ դպրոցը, թե բուհերի կառավարումը, թե ընդհանրապես կրթական գործընթացի կառավարումը, գիտելիքների ստուգման չափանիշներ, հազար մի բաներ, դրանց անհրաժեշտությունը անշուշտ կա, բայց քանի դեռ մենք չունենք կրթության ռազմավարություն, որը պիտի բխի պետության զարգացման ռազմավարությունից, մենք պետության ռազմավարությունն էլ ինչպես կարելի է հենվել 19 թվականի այն ռազմավարությանը, երբ որ մենք բոլորովին քաղաքական այլ միջավայրում ենք։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը խաթարված ինքնիշխանությամբ, ապագայի անորոշությամբ, հիշում եք օրեր առաջ Ալևին ասաց, ես դրա հետ ոնց բանակցեմ, Հայաստանը կորցրել է ինքնիշխանությունը, ես այնքան դառնորոն եւ ցավով եմ ասում, ես երկիրը չի պաշտպանում իր սահմանները, քո հայրենիքի մասին այնքան դժվար է քո պետականության մասին այսպես խոսել, բայց սա է իրականությունը։ Եւ առաջիկայում, երբ որ բյուջեն կբերեն հաստատելու, այդ ժամանակ կունենանք նաեւ որոշակի հիմքեր, թե որքան այստեղ տրված այդ խոստումները, որքան են չափելի, որքան են իրատեսական, որքան գումար են նախատեսված, որքան գումար են նախատեսված, պատգամավորների հավելավճարները 5 անգամ ավելացվել են։ Այո, քաղաքապետարանի աշխատողների աշխատավարձային ֆոնդն է զգալի մեծացել, բայց օրինակ ուսուցիչների վերապատրաստման համար գումարներ են խնայում, հա, 4200 դրամ մեկ ուսուցչի վերապատրաստման համար, այո, խնայում են, հա, ինչպես են հասկանալու։ Գիտեք, սա մի իշխանություն է, որը սիտուացիոն կառավարմամբ եւ ինքնահաճո որոշումներ է ընդունում, այն դուք խոսեցիք պարգևավճարների եւ այլ մասին, այսինքն սրանք 2.5 տարի պարգևավճար են ստացել, որը ինքնին օրենքով պիտի կարգավորվեր, եւ նույնիսկ հիշում եք 3 ամիս թաքուն էին պահել լավը լրագրողական բացահայտում, բացահայտեց, որ նրանք պարգևավճար են ստանում, ինչը օրենքի խախտում է։ Այնպես այս իշխանությանը չհավատալու եւ նրանց խոստումների, նրանց ապագային իրենց նախընտրական լոզունգներ, չէ՞, նրանց այդ ապագա չկա, որտեղ նախ նրանք սևացրին եւ ջնջեցին մեր անցյալը, դանք ինստիտուցիոնալ կազմականման ենթարկեցին մեր անցյալը, ներկան այսքան ցավալի է եւ կորուստներով լեցուն, եւ ինչպես կարող ենք մենք նրանց այդ ապագա ունենալ եւ հավատալ կառավարության ծրագիրը։ Երբ կառավարության ծրագիրը ընդունվեց, մասնավորապես կրթության ոլորտի տարբեր մասնագետներ ուղղակի բարձրաձայնում էին, որ այստեղ ընդամենը ձևն է այս ծրագրում, բովանդակություն չկա։ Երբ ընդունում են ձև առանց բովանդակության, դա կրթության ոլորտը ինչին է տանելու հետեւապես, ինչի է հանգեցնելու։ Այս շատ մի կարևոր մի բան ասացեք, գիտեք, մեր հասարակությունից աննկարագրելորեն ինչն է պակասում, այս սրանք եկան ժողովրդավարության մեծ խոստումներով եւ այդ ծրագրում ասում են, որ ժողովրդավարությունը Հայաստանում անշրջելի է, բայց քիչ առաջ մենք խոսեցինք, որ տեսեք, ընդհանրապես մի քանի 3 ամիս առաջ ընդունվեց բարձրագույն կրթության մասին օրենքը, որը հետագայում համանդրական դատարանում վիճարկվեց եւ հակասահմանադրական ճանաչվեց։ Ողջ գիտական հանրույթը, ակադեմիական շրջանակները խոսում էին կրթական չափորոշիչների մասին դեռ մի ամբողջ տարի, մեր բողոքի ակցիաներ եւ այլն,
Ակադեմիական շրջանակների հանդիպումը այն տխրահարճակ նախարար Արայիկ Հարությունյանը, դրա այդ բազմաթիվ հանդիպումներ զրո արդյունք, նրանք տոտալիտար մերժում են հանրային կարծիքը հակառակ իրենց հորդորջելու ժողովրդավարական։ Նույնը բուհական բոլոր ռեկտորների խորհրդի անդամները հանդիպեցին այս մյուս նոր նախարարի հետ, նրանք հասարակությանը չեն լսում։ Ամբողջ պետական իշխանությունը Հայաստանում ծառայեցված է այս օրվա իշխանության շահերին եւ քաղ ես շատ պիտի ուզենամ կարծես թե մենք մոտենում ենք ավարտին, մենք այսօր շարունակ խոսում ենք եւ ես մտքով Արմեն Չարչյանի հետ եմ, պրոֆեսոր Արմեն Չարչյանի հետ, որը ճակերտավոր այս ժողովրդավարության, Նիկոլի ժողովրդավարության զոհերից մեկն է, որտեղ դոկտոր պրոֆեսորի Հայաստանի վաստակաշատ բժշկի հետ այսօր քաղաքական հաշվեհարդարի մի ձեռագիր է որդեգրված եւ նույնիսկ իսկ ասեի քաղաքական բռնաճնշումից անդին քաղաքական կտանքներ, որովհետև երկրորդ անգամ նրանք ալանավորելու որոշում տվեց դատարանը, հակառակ որ առաջին այցանը բեկանել էր այդ որոշումը չեր ընդունել այդպիսի, եւ այսօր ծանր հիվանդությամբ սրտի, դիաբետի եւ այլն հարգարժան դոկտորը Հայաստան Դաշնքի անդամը փոխադրվել է հիվանդանոց քրեակատարողական հիմնարկի հիվանդանոցից։ Իս ամենը խոսում է, որ սա մի քաղաքական իշխանություն է, որը ժողովրդավարությամբ թավիշո խոստումներով եկավ, բայց Հայաստանը այսօր թաղված է խորը բռնատերության մեջ։ Ամբողջ դատական համակարգը ծառայում է Նիկոլ Փաշինյանի քաղաքական հիմքի նստեցության, որտեղ նա հայտարարեց, ով է այն դատավորը, որը համարձակություն կունենա չլսել, չի ենթարկվել։ Միևնույն ժամանակ կառավարության ծրագրի մեջ գրել են, որ դատական համակարգը պետք է ունենա, այո, կառավարության որոշումները, եւ երբ որ կրթության ոլորտի մասնագետները այսպես բարձրաձայն հայտարարում են, որ սա կրթության ոչ որակի, ոչ բովանդակության հետ առնչություն չունի, նրանք նաև դա նկատի ունեն, որովհետև երբեք հանրության, մասնագիտական հանրության եւ որոշում կայացնողների միջև երկխոսություն չկա։ Եվ համանդական դատարանը, երբ որ մերժեց, հենց դա դրսևորումներից մեկն է։ Ձեր անելիքները որոնք են լինելու դուք ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի եւ երիտասարդության այդ երկարանունով հանձնաժողովի անդամ եք, հանձնաժողովի նախագահը քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սիսակ Գաբրելյանն է, նախ ցեզ ինչ կապ ունի Սիսակ Գաբրելյանը այս հանձնաժողովի հետ, ես ուշադիր կարդացել եմ Սիսակ Գաբրելյանի կենսագրությունը, փաստորեն նա ավարտել է դպրոցը, այնուհետև Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի, իրավագիտության ֆակուլտետը, եղել է լրագրող Ամեկ Պլյուսում, Ազատությունում, այլ լրատվամիջոցում, գիտության, կրթության հետ ինչ կապ ունի այս պատգամավորը։ Գիտեք, անկեղծ ասած, այդ պատգամավորի եթե վերջին դետալ, նախ պիտի ասեմ, որ իմ քայլում կադրային խայտառակ սով է, թեկուզ արտգործնախարարի նկարագրով, երբ որ Արարատ Միրզոյանին մեկ տարան անվտանգության խորհուրդ, մեկ էստեղ, այնտեղ, սա խոսում է իրենց կադրային սովի մասին եւ կադրային սովի հետեւանքով է Սիսակ Գաբրելյանը, կադրային սովի եւ հավատարմության, ես ասեի նաեւ հավատարմության, ես շատ եմ ցավում, որ փաստորեն դուրս է գալիս, որ Սիսակ Գաբրելյանը այդ խմբակցության ամենակրթվածներից մեկն է, բայց ես խորհրդարանում եի եւ լսեցի, թե Սիսակ Գաբրելյանը ինչպես կարողացավ այն 3 հոգու հետ Նարեկ սեկտեմբեր ասող Նարեկ Սարգսյանի հետ Գեղարքունիքից ընտրված պատգամավոր ընտրված կիսագրագետ մեկը եւ այն Ալեքսանյան Վահագն Ալեքսանյանի հետ այսպես բարձունքից ոտները քացու պատրաստ եւ բռունցքներով պիտի հարցակվեին ընդդիմադիր պատգամավորի վրա, հետո տեսա, որ այդ Սիսակը ինչ հաճույքով կներեք 18 պլյուս շարքից ասեմ, թե նա ինչ խոսույթ է օգտագործում խորհրդարանում, եւ հետո ես այսպես քաղաքակրթական շոկի մեջ եի, որ նա պիտի լինի այն հանձնաժողովի նախագահ, որտեղ ես նաեւ ես պիտի լինեմ։ Ինչ արած, ես ցավում եմ, բայց չեմ զարմանում։ Ես ցավում եմ, սա ողբերգական է եւ ցավալի, որովհետեւ մի ամբողջ տիրույթ, որը հոգեոր անվտանգությանն է վերաբերում, այդ կրթությունը, գիտությունը, մշակույթը, սպորտը, սյուրքեթ հարաբերությունները եւ գրեթե բոլորը։ Տիկին Գալստյան, ինչ եք անել, ինչ առաջնահերթություններ եք ձեզ համար սահմանել։ Ես անկեղծ ասած ունեմ, անշուտ ունեմ ես իմ առաջնահերթությունները։ Իմ առաջնահերթությունները մեր ժողովրդի հետ աշխատելն է, նաեւ այդ ոլորտում բավականին կուտակված բավականին կուտակված խնդիրներ կան եւ այն գործիքակազմը, որը թույլ է տալիս ինձ ազգային ժողովի ամբիոնը, ինչու՞ չէ նաեւ հանձնաժողովը, դրանք լսումների, հարցապնդումների եւ շատ կարեւոր մի բան, շատ եմ լինում մարզերում, մեր հասարակությանը այս մոլերության սև թմբիրից պիտի հանեն։
մեր հասարակությունը պետք է արթնանա եւ հասկանա, որ այս իշխանության յուրաքանչյուր օրը ապագայից մեկ աստիճան, մեկ ապագա, հնարավոր ապագայից մեկ նահանջում ենք։ Ինչպես հանել։ Շատ խոսելով, հանդիպելով, հասկացնելով, բացահայտելով։ Գիտեք, ես նորից եմ ուզում ասել, որ այո, այսօր իշխանությունը բոլոր լծակներից օգտվում է, ֆեյքերի ֆաբրիկայից մինչև լրատվամիջոցներ, ինչու՞ չէ նաև լրատվամիջոցների նկատմամբ երկու առաջնշումներ, տոտալ ճնշումներ իրականացնելով, դատական իշխանության նկատմամբ այդպես անելով, կրթության բովանդակությունը խեղելով, ազգային մեր արմատը չորացնելով, արծ կեղխաղաղությամբ, կեղծ խաղաղության այսպես դիսկուրսում պահելով եւ վախի եւ անարժանապատվության միջավայրում պահելով ողջ հայ ժողովրդին, նաև ներշնչելով, որ դու պարտված ես, դու ապագա չունես, գիտեք, նույնիսկ իրենց կարգախոսի մեջ ապագա կա, դա հոգեբանական ռետրոսպեկտ, այսպես ոնց ասեմ, պրոյեկտիվ հոգեբանության միջոց է, որովհետև այն ամենը, որ ինչպես գողը հանցանքի վայր է գնում, նրանք շատ լավ գիտակցում են, որ իրենց հետ ապագա չկա, շտապում են ճչալ գորալ, որ ապագա կա։ Իսկ մեր խնդիրը իբրև ընդդիմադիր քաղաքական ուժերի հասարակության արթնացումն է։ Եվ խորհրդարանական հնարավոր գործիքակազմը պիտի օգտագործենք մեր հասարակության հետ անկեղծ խոսելու։ Այո, մենք անցյալում սխալներ ունեցել ենք, թե իբրև քաղաքական ուժ, թե իբրև պետություն, չէր կարող 30 տարում չէին կարող չլինել սխալներ, բայց այդ սխալները ճակատագրական չէին։ Սրանք եկան օգտվելով շատ որոշ սխալներ, նաև դեմոնիզացնելով, մեծացնելով, ուրճացնելով եւ նաև օգտվելով այդ անցյալի սխալներից ոչ ճակատագրական սխալները, այսպես նաև արտաքին ուժերի աջակցությունը աննկարագրելիորեն պիտի այդ մասին խոսենք, որ արտաքին ուժերի խոր աջակցությունն են նրանք վայելում եւ դա հստակ տեսանելի է։ Մենք պիտի կարողանանք մեր հասարակության մեջ բացահայտել, թմբիրից հանել եւ այո, հասարակությունը իր մեղքի բաժինը ունի, բայց նաեւ քաղաքական ուժերը պատասխանատվություն ունեն այս երկիրը կոլապսից ոտքի հանելու։ Այո, մենք ունենք սխալներ, բայց սրանք եկան կազմականդեցին եւ այսօր ընտրությունը այնքան հստակ է, պետություն ունենալու եւ չունենալու ընտրանքն է։ Չի նշանակում, որ մենք, այսպես ասած, թեկուզ ես դաշնակցություն եմ ներկայացնում 130 տարվա մեր պատմությունը ազգային շահերին, ազգային երազանքներին իղձերի ծառայություն է եղել եւ մենք էլ կարող ենք մեր պատմության ընթացքում ունենալ սայթակումներ, սխալներ եւ այլն, բայց ամբողջության մեջ ավելի բարձր, քան հայրենիքը եւ հայոց պետականությունը դաշնակցության համար չի եղել։ Նույնը շատ քաղաքական ուժեր այսօր մեզ միավորող Ռոբերտ Քոչարյանի մասին նաև խոսեմ։ Այս վերջին շրջանում 2-3 ամիսների ընթացքում բավականին մենք չէ շփվում ենք նրա այդ հրապարակային նրա ելույթները։ Դու զգում ես, որ դու գործ ունես պետական, ազգային մտածողության առաջնորդի հետ, որը մի կողմից ունի անցյալի արժևորումը, բայց նաև տեսնում ես այթակումները, որտեղ են եղել, բայց նաև ուներ ապագայի երկիրը, ճկնաշում այնքան մեղմաբառն ասել։ Չգիտեմ ինչ բառ գործածեմ, երկիր այս վիճակից հանելու դե բաղադրատոմսերը, բայց կարևորը մեր հասարակությունը հասկանա, թե ինչ հետ էս նժարում։ Եթե դու մի կողմից ունես պետության կորուստ եւ կարելի շարունակ սնվել լափամանը եւ այլ այսպես բանալի բառերից, լափամանը եւ այլն, աշխատում է փաստորեն այդ տարբերակը։ Այո, ես ընդունում եմ, որ դա աշխատում է, դրա համար բազմիցս ասացի, որ նրանք հրաշալորեն վերտոզորեն օգտվում են այս դեմագոգիայի եւ դեմագոգիայի ստի մանիպուլյացիաների զինանոցից եւ նաեւ այո, նրանք ունեն արտաքին եւ իզուր չի շարունակ ՀԿ սեկտորի մասին, որ մենք խոսում ենք 20 տարի շարունակ Հայաստանում ՀԿ սեկտորի կամ քաղաքացիական հասարակության մի ահռելի զանգված լծվածը եղել մեր պետականության հիմքերի թուլացմանը եւ հիմա չկան այդ մարդիկ դիկին գալիս, այդ մարդկանց մի մասը, այդ մարդկանց մի մասը ազգային ժողովում է, այնտեղ կին են ծեծում, կին ըստ էության ՊՊՑ պետը եւ իր հրոսակախումբը, այսպես ասեմ, ինձ կուզենամ ինձ լսեն, ես տեսած կողքից թե ոնց են Աննա Մկրչյանին գետնակարշ տանում Եվ ուրեն այն իրավապաշտպանների մի մասը նստած է խորհրդարանում, լաբա դրսին ու ուրեք, նույնը մշակութային ժառանգության հետ է կատարվում, նույնը բնապահպանության ոլորտում, նույնը ազատ խոսքի ճնշման դեմ է կատարվում, բացարձակապես լռություն են պաշտպանում, որովհետև նրանք ոչ թե եկել էին մեր հասարակությունը որակապես նոր մակարդակի բարձրացնելու, նրանք եկել էին քաղաքասարակություն չէին, նրանք եկել էին առաքելություն, ոչ, նրանք վարձկաններ էին, նրանք վարձկաններ էին, եւ դուք հիշում եք իմ նախկին պատգամավորական գործունեությունը եւ
17-18 թվականների եւ դրանից հետո թեես որքան եմ աշխատել բնապահպանական մշակութային ժառանգության, մարդու իրավունքների եւ այլ, հիմա նայում ես կողքս աննապատը, որովհետեւ դրանք վարձկաններ են եւ վարձատրվում են Հայաստանը քանդելու, բայց մենք նաեւ ես մեր մեղավորությունն եմ տեսնում, որ մենք եւ այդ օրվա իշխանությունները ժամանակին շրջահայաց չէին եւ հասկանալու, որ դրսի փողերով սնվող այդ ՀԿ ճակերտավոր սեկտորը ինչ կազմակերպիչ եւ կորցանարար դերակատարությամբ էր մտել Հայաստան։ Դերակատարությունը առավել ընդգծված է լինելու փաստորեն հիմա, երբ նրանք այլևս պետական պաշտոնյաներ են։ Ու ավելի վտանգավոր։ Այո։ Ամփոփելով եւ վերադառնալով օրվա խորթին, սեպտեմբերի 1-ին, ես կուզեի նաեւ ձեզնից լսել խոսք ուղված հենց Արցախահայությանը, առավելապես նաեւ նրանց։ Իսկապես մենք շատ խոսեցինք ներքաղաքական իրականությունից, ուղղակի անհնար է այս թեման շրջանցել, բայց այսօր այն ամենայնիվ սեպտեմբերի 1-ն է, լույսի կրթության գիտելիքի օրը, եւ ես շատ պիտի ուզենամ, որ հաջորդ սեպտեմբերի 1-ին մենք այս դառը զգացողություններով չհանդիպենք, մեր գետնված պետականությունը իր մեջքը ուղղելու այսպես ընթացքի մեջ լինի։ Ես շատ պիտի ուզենամ, որ այս իշխանությունները չլինեն, որտեղ նրանց հետ բաց հարցակապես ապագա չկա։ Ես շատ պիտի ուզենամ, որ Արցախի մեր ժողովուրդը իշխիկունքում զգա մեր պետության շնչառությունը։ Այո, ինքը մեր շատերի շնչառությունը եւ աջակցությունը զգում եմ, բայց ես գիտեմ, շատ եմ շփվում Արցախի հետ, թե մեր Արցախի հայրենակիցները որքան թիկունքից մեր կացած են իրենը զգում։ Ես պիտի ուզենամ, որ մոտ ապագայում այդ զգացողությունը չունենանք ոչ մենք, որտեղ պարտությունը բոլորինս է։ Եվ ինչ ասեմ, իմաստություն եմ, շատ պիտի ուզենամ, որ մեր հասարակությունը վերագտնի իր իմաստությունը եւ հասկանա այն տոտալ մերժումը։ Մի տեսակ տոտալ մերժումի եւ անտարբերության մի մտնոլորտում ենք ապրում, երբ որ չի գիտակցվում մեր կորուստների խորությունը։ Այդ արտնացմանն եմ ես սպասում։ Երանի հաջորդ սեպտեմբերի 1-ին մենք ունենանք բոլորովին այլ Հայաստան եւ մենք խոսենք կրթական խնդիրներից, մշակութային խնդիրներից, Հայաստանի հոգեվոր անվտանգությունից։ Իհարկե դրանք միմյանցից բաժանելի չեն։ Այսօր մենք ամբողջական ազգային անվտանգության խաթարված միջավայրում ենք ապրում, որտեղ կրթությանը բացառիկ տեղ է վերապահված։ Երանի մենք ունենանք այն պետականությունը, որը գիտակցի, որ պետականաշինության հիմքում կրթությունն է։ Այս իշխանությունները այդ արժեքային համակարգը չունեն, բայց ուզում եմ հավատալ, որ այս սև երիզը պիտի անցնի, եւ կուզենամ, որ նաեւ մեր ոգին ամրապնդենք ազգովին, թե Հայաստանում, թե Սփյուռքում, թե Արցախում, եւ այդ պարտության շղարշը կարողանանք շուտ մեր վրայից նետել եւ ուղղել մեր պետականության մեջ։ Շնորհակալ եմ Տիկին Գասիրը։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում ես զրուցում եի ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Գալստյանի հետ։ Ցտեսություն։